Armaturni gortera, sa regila kapne gor shenk amorlini. Eto beton nglesnelu, apalovkan kapelven beton alsneng. Շինհրապարակում պահանջված վարպետներից է 71-ամյա Արտուշ Աղագիմյանը, տարիքին համեմատ բավականին եռանդուն։ Այստեղ լավ են գիտակցում օր առաջ պետք է շահագործման հանձնել թաղամասը, աշխատանքը սկսում են վաղ առավոտից, անհրաժեշտության դեպքում աշխատում մինչև ուշ երեկո։ Հələ որ Ստեփանակերտից բետոն է գալիս, Michev Chen թափում։ Լինում է 8-ն, 9-ն, ագին ժամանակ աշխատում են մինչև բանան, բետոնը ազատ են մեքենան Մարտունու նոր թաղամասի շինարարությունը մեկնարկել է մոտ 1 ամիս առաջ, այն իրականացնում է Ferzit ընկերությունը։ Հիմքի աշխատանքներն են կատարվում բետոնալացումները եւ ամառաների միացումներին կարևոր գործեր են, գործընթացներ են ընթանում։ Արագ տեմպով աշխատում ենք։ Հիմնական նպատակը շենքերի շինարարություն արագ ավարտելն է։ Եվ մեր ժողովրդին եւ բանակի սպաներին եւ Հարկադրված տեղափոխված մարդկանց բնակարաններով ապահովելը 10000 քառակուսի մետրի վրա է կառուցում թաղամասը ունենալու է 4 բնակելի շենք ընդհանուր 116 բնակարանով թաղամասն ունենալու է նաև հասարակական նշանակության օբյեկտներ շինարարությունը Ferzit ընկերությունն իրականացնում է սեփական միջոցների հաշվին պետական միջոցներով ոչ մի անգամ չեք աշխատել եթե դաժե ինչ որտեղ նյութական միջոցների կարիք լինում հիմնական դիմում եք Արցախ բանկին համագործակցում եք եւ ամեն ինչ նորմալ Շինարարության ոլորտում Ferzit-ը շուրջ 10 տարվա փորձ ունի, մինչ այս թաղամասի շինարարությունը բազմաբնականան 8 շենք են կառուցել ու շահագործման հանձնել ինչպես Մարտունում, այնպես էլ Ստեփանակերտում։ Մարտունիում բնակարանաշինական ծրագիրը սկսել էր մինչև պատերազմը։ Պատերազմից հետո որոշել է չդադարեցնել։ Այսօրվա դրությամբ Մարտունին առնվազն 500 բնակարանի կարիք ունի։ Հարցին լուծում պետք է տրվի առաջիկա 3 տարիների ընթացքում։ Նոր թաղամասի շինարարությունն իր հերթին հնարավորություն է ընձեռել, որ վերաբնակիչներ հաստատվեն Մարտունում։ Շատ մարդիկ է մեզ դեմ աշխատանքի առումով, հիմա աշխատանքները նոր եք սկսել, այդքան աշխատավորների կարիք չկա, բայց մոտ 10 ընտանիք Հայաստանի տարբեր շրջաններից եւ մեր գյուղերից պատասխանատվություն հայտնել աշխատել, մասնակցել աշխատանքներին։ Եվ մենք էլ մեր հերթին խոստացել ենք, որ նրանց բնակարաններով ապահովենք, որպես ժողովրդական պատկերը փոխվի Մարտունում։ Շինարարության պատասխանատուները նպատակադրված են գալիք տարվա աշնանն արդեն շահագործման հանձնել նորակառույց թաղամասը։ Դրան զուգահեռ Ferzit ընկերության կողմից նաև վերակառուցվելու է Մարտունու լողավազանը։ Մարտունում ռուսախոսությունը զարգացած է ռուսերին դպրոց ա եղել, պելյաժ ասել են, պելյաժ էլ մնացել է։ Մարտունու ոչ մի մարդ երբեք այս թաղամասին լողավազան ասած չկա։ Կառուցվել է 70-ական թվականների վերջերին եւ Մարտունու խորհրդանիշն եղել ժամանակին։ Ցանկացած մարդու որ հարցում ես որտեղ է սապուրում Մարտունի որ ասում է պիլաժին թաղում ուրեմն տահապարտությունն է որտեղ է գնում պիլաժին թաղը որտեղ է գնում որտեղ է սապուրում պիլաժին թաղում Մարտունու հայտնի պլաժը գործել է միջև Արցախյան շարժման տարիները շինարարները նպատակադրված են վերակառուցել այն դարձնելով ժամանակակից ու հարմարավետ 5 հեկտարի շատ տարածք ահագին աշխատանքներ կա կատարելու եւ ոմանց համար որոնք ստահոդ լուրերով լցնում են համացանցը Պելյաժը կառուցվելու է Ferzit ընկերության միջոցներով եւ նվիրաբերվելու է քաղաքապետարանին։ Սա ասում են բոլորին, իլուր աշխարհին, իլուր բոլոր հայությանը։ Ferzit-ի տնօրենը վստահեցնում է, ընկերությունն այս գործում շահ չի հետապնդում։ Հակառակ դեպքում ոչ թե Մարտունում, այլ Ստեփանակերտում կամ Հայաստանի Հանրապետությունում կծավալեր իր գործունեությունը։ Նաեւ ընդգծում է, վերակառուցված լողավազանի հետագա սպասարկումը նույնպես Ferzit-ն է իրականացնելու անշահախնդիր։ Կարևորը, որպեսզի կրկին վերականգնվի մարտունեցիների երազանքներից մեկը։ Gennady Yeremian, Hovi Karakhelian, Orl-Ratavakan.